Բարև ձեզ ժողովուրդ, դուք գտնվում եք Spectra Phantom YouTube-յան ալիքում եւ այսօր մենք միասին բացելու ենք 97 հատ ящик Pripas, 90 հատ premium case։ Բոլոր case-երը չեն բացվելու իմ ակաունտում, այլ որոշները կբացվեն իմ ընկերների ակաունտներում։ Բայց նախքան case-երի բացելու ուզում եմ ձեզ ցույց տամ մեր այսօրվա վիդեոյի հովանավորին PUBG Shop Instagram-յան էջին, որի հետ դուք կարող եք գնել UC-ներ, չունենալով ոչ բանկային քարտ, ոչ էլ որևէ էլեկտրոնային դրամապանակ։ Էջի լինքը կտեղադրեմ վիդեոյի տակ։ Ժամանակ չենք կորցնում ժողովուրդ, սկզբից բացում ենք Pripas-ները, հիմա դուք տեսնում եք, որ հավաքած ունեմ 45 հատ Pripas, բայց ասեմ, որ եւս 52 հատ կբացեմ ագեներով կամ ճիշկեքով, ամեն մեկը մի ձև ասում, ում ոնց հարմար է։ Կարճ ասած, այս վալյուտայով։ Դե ինչ ժողովուրդ, առաջի 10 հատը գնաց ու անցած Pripas բացել է սով հիշում ա, գիտի որ ես անցածում օրինակ փորձում էի մի հատ միֆ, ըստ որի երբ ящикները բացում ես մեկ-մեկ լավ բաներ է տալիս, բայց շնորհիվ իմ անցած վիդեոյի մենք բոլորս հասկացանք, որ այդ միֆը ոչ միայն չի աշխատում, այլ նաև հակառակը աշխատում, այսինքն երբ դու բացում ես իմենն է կարճ ասած Pripas-ները, մնացած ящикները չգիտեմ, եթե մեկ-մեկ ես բացում, քեզ հաստատ իմացի ոչ մի բան չի տալու։ Ու ձեր մեջից մոտավոր մի 10%-ը հիմա հասկացավ, թե ես այսօր ինչ միֆ եմ փորձում։ Ով ուշադիր էր, տեսավ, որ այս Pripas-ները դուք վիդեոն իհարկե տեսնում եք, որ ես այս Pripas-ները բացում եմ, բայց այսօր իմենն է։ Այս Pripas-ները փոխվել է ժողովուրդ, այսինքն ինչա դուրս գալիս, ես բացել եմ 43 րոպե պակաս այն պահից, երբ պետքա Pripas-ները փոխվեր։ Ինչ եմ փորձում։ Փորձում եմ այն միֆը, ըստ որի երբ դուք բացում եք միֆիկ տվեց, բայց ժամանակավոր ժողովուրդ, դե ինչ ասեմ ես սրան։ Արա դե հիմնական տայր էլի։ Հա, խոսքս կիսատ մնաց ժողովուրդ։ Փորձում ենք այն միֆը, ըստ որի երբ Pripas-ները փոխվելուն մնում է մի քանի ժամ, տվյալ դեպքում ես նույնիսկ ոչ թե մի քանի ժամ եմ թողել մնա, այլ մի ժամից է պակաս, սկսում ես բացել, ինքը քեզ լավ բաներ է տալիս։ Բան չունեմ ասելու, համեմատած անցած Pripas-ի նորմալ բաներ է տվել, բայց եթե հաշվենք այն, որ բոլոր ժամանակավոր է տվել, ապա կարելի է ասել, որ համարյա բան չի տվել։ Բայց դե կապ չունի, մենք չենք ընկճվում ժողովուրդ, հələ առաջիկայում լիք քեսեր կա ու կուզենայի նախ դուք կոմենտներում գրեք իմենն էս Pripas-ներից ինչ եք անել, եթե բացել եք իհարկե, ու կուզենայի որ իմանաք ես իմենն է, կուզեի կասկեն ու սունկեն։ Խի եմ տենց ասում, որովհետև նախ այդ երկուսը ինձպես եմ դուր եկե, հետո միֆիկի վրա ես աշկե չեմ դնում, որովհետև հաստատ չի տալու, 1,000,000% չի տալու։ Ես գիտեմ, ինձ չի կարա միֆիկ տա այսքան քեսից։ Ես 10,000-ը բացեմ, ինձ միֆիկ չի տալու քեսար։ Հա ժողովուրդ, սցենիցս հասկացաք, ես մի քիչ հիվանդ եմ, բայց դա մեզ չի խանգարում, որ շարունակենք մսխել այս քեյսերը։ Իմիջայլոց 42 հատ արդեն մսխեցինք, այս 43-րդն էր, ու մեզ տալիս է ոչ մի բան, չենք ընկճվում, շարունակում ենք բացել։ Այսա բացում ենք վերջի 2 հատ ящикը ու շարունակում ենք բացել ագեներով կամ ճիշկեքով, կրկնում եմ եւս մի անգամ, ամեն մեկը մի ձև է ասում այդ վալյուտային, դրա համար ես երկու ձևով է ասում եմ։ Քանի որ հավաքած ящикի տեսքով այս վերջի մի հատիկն է, կբացեմ առանց որևէ էմոցիայի ու կշարունակենք վիդեոն։ Կստացի ժողովուրդ, մենք այս վիդեոյին ոչ միայն այն միֆն ենք փորձարկում, որը որ ես ասացի, այլ նաեւ այն, թե արդյոք հավաքած ящикներով է լավ լուտ տալիս, թե այսօր ագեներով կամ ճիշկեքով, որ բացում ես այդ ժամանակ։ Թե ящикներով ինչ տվեց, բոլորը դե տեսեք։ Հիմա ուղիղ 52 հատ է բացում ենք այս ագեներով ու դուք ինքներդ կարակ վիդեոն հետ առաջանեք, մի հատ հիշեք, որի դեպքում ինչա տվել, համեմատեք ժողովուրդ ու դուք ինքներդ ձեր համար հասկանաք, ագեներով է նորմալ լուտ տալիս, թե օրինակ բանի ժամանակ, սովորական ящикների դեպքում։ Նու սենց ասեմ ժողովուրդ, իմ համար տենց լիչնը տարբերություն չի տալիս, ես չեմ զգում տարբերություն, հիմա կասեք ոնց նոր սկսեցիր ագեներով բացել, բա ինչ գիտես, ասեմ ժողովուրդ ջան, այս վիդեոյի համար եմ առաջի անգամ բացում։ Նենց ես շատ շուտմանից լիքը անգամներ փորձարկել եմ ու իմ համար տարբերություն չի տալի։ Հիմա վիդեոյում ինքներդ կարաք տենաք ու համոզվեք։ Ժողովուրդ, իմիջայլոց ընթացքում կուզենայի եւս մի անգամ հիշեցնեմ, որ բոլոր նրանք, ովքեր չեն կարողանում դոնատ անել կամ գիտեն ձևը դոնատ անելու ուղղակի չունեն բանկային քարտ կամ ինչ-որ էլեկտրոնային դրամապանակ, PUBG Shop Instagram-յան էջի հետ դուք կարող եք գնել UC-ներ ցանկացած պահի հեշտ հարմար որակյալ կերպով։ Այդ էջը իր բացման սկզբից արդեն 100 քանի հոգու օգնելա, որ գնում կատարեն ունենան UC-ներ,
Կարճ մի քանի բառով բացատրեմ ոնց հարվում, դուք իրանց էջին գրում եք, պայմանների հետ ծանոթանում եք, գների հետ եւ այլն, գումարը իրանց ուղարկում եք տերմինալի միջոցով, կտրոնը իրանց պարտադիր ցույց եք տալիս ու ասում ձեր PUBG ID-ն ունիք է, ընդամենը ոչ լոգին, ոչ parol պետք չի տալ ու ստանում եք ձեր յուսիները ժողովս, այդքան բան։ Իմիջայլոց ուզում եմ շեշտեմ, որ ամեն 100-րդ գնումը հենց այդ էջում լրանում է, ես իրանց հետ համատեղ 600 յուսի եմ խաղարկում ու ժողս արդեն մի անգամ իմիջայլոց խաղարկվել է, ով չգիտի իմ TikTok-յան էջում կարաք մտնեք, տենակ վիդեոները, թե ինչպես ենք խաղարկության սկիզբը հայտարարել, ինչպես ենք որոշել հաղթողին, այդ ամեն ինչը սաղ վիդեոների տեսքով տեղադրված է իմ TikTok-յան էջում։ Ու մինչ ես խոսում էի ու այս ամեն ինչը ձեզ ներկայացնում, այդ ընթացքում մենք մսխեցինք ահա որ շատ ագեներ կամ ճիշկեք, հիմա ձեզնից շատ-շատերը կարան ասեն դրա տեղը կարա իր գնայիր ուղակի շոփ մտնեիր այդ ագեներով, ճիշկեքով եւ այլն, քասար։ Դրանցով ինչ որ կամ կասկա առնեիր կամ չգիտեմ ինչ պետք է առնեիր ժողս ես տեսել եմ ինչ կարամ առնեմ դրանով հաստատ հավատացեք այդ ինձ են հաճույքը չի տալու ինչ որ այս ящик բացել է ժողս չենք ձանձրանում շարունակում ենք մնալ քանի որ պրիպասները վերջացնելուց հետո բացվելու է ուղիղ 90 պրեմիում case ու ինձ թվում է բոլորիդ էլ հետաքրքրում է թե այդ պրեմիումները մեզ ինչ կտան Ժողովուրդ մինչև վերջի երկու հատ ящիկը բացելը ուզում եմ մի հատ մի բանի մասին խոսամ այն երգը որ հիմա լսում եք վիդեոյի ֆոնի վրա խոսքը Տիկոյի երգի մասին է MTR-ի դուք այն ժամանակ շատ եք հետաքրքրվում երբ կլինի երգը եւ այլն ասեմ ինչքան ժամանակ է իմ YouTube-յան ալիքում երգը տեղադրված է բոլոր նրանք ովքեր ցանկանում են լսեն կարան հենց հիմա մտնեն իմ YouTube-յան ալիք գտնեն երգը ու լսեն ժողովուրդ ու հիմա գալիս է մեր վերջին պրիպասը ու մեզ տալիս է հիմարություն Դե ինչ ժողովուրդ մի հատ էլ արագի մեջ գարանտիրованные նագրադի կոչվածն ենք բացում տենանք մի հատ նորմալ բան կտաս տեղից թե չէ Օրա դզեց ջան ախպեր Всё ժողովուրդ ինձ հենց էսը պետք էր այ որ կասկեն է տա Всё ինձ էլ ուրիշ բան պետք չի ստեից Եվ PUBG չզարմացրեց այս շորից Ես լիշտո եթե չեք նկատել ժողովուրդ ես չասեցի իհարկե բայց ընթացքում մի հատ այդ շորից հիմնական տվել էր դրա համար տենց շուրախացա որ երկրորդ անգամ տվեց այս շորներին ինձ չի դզում Դե ինչ ժողովուրդ պրիպասներից վերջնական պրծանք տվեց այն ինչ տվեց ես ոչ դժգոհ եմ ոչ գոհ եմ բայց չէ գոհ եմ իրականում ինձ այդ սունկեն պետք է շատ լավ է մի քիչ դժգոհ մնացի որ այդքան ագեններ ծախսեցի այդքան ящикներ էի հավաքել ու կասկեն չտվեց բայց սունկեն էլ է շատ լավ Դե լավ ժողովուրդ ինչ տվեց հիմա անցնենք պրեմիումին 53 հատ հավաքել եմ բայց նախորդ կասեմ որ 30-ն եմ բացելու այն մնացած 60-ը բացվելու է երկու տարբեր ակաունտներում էլի նույն պրինցիպով այսինքն ամեն մի ակաունտում 30 հատ պրեմիում Ժողովուրդ եթե անկեղծ լինենք ես այս պրեմիումը չեմ հավանել ոչ մի տիպի Ուղղակի բացում եմ որ նախ վիդեոյում շատ кейսեր լինի երկրորդն էլ ժողովուրդ կիլչատ գրանատ կա մեջը որ ասենք այդ գրանատով մարդ է սխփում կիլչատը մի քիչ ուրիշ ձև է ցույց տալի բայց քանի որ ինձ արդեն են կանաչ տուֆտա գրանատն ընկավ ինձ թվում է դժվար թե այդ ոսկի գույնն ընկնի բայց դե քանի որ արդեն սկսել ենք բացել կշարունակենք բացել մեկ էլ տեսար մի հատ հետաքրքիր բան տվեց Դե ինչ ժողովուրդ արդեն 10 հատ բացել ենք 10 հատ էլ հիմա ենք բացում տենանք ես մի 10 հատ ինչ կտա ու ես ուզում եմ ձեզ բոլորիդ մի հատ հիշացնեմ ժողովուրդ որ վիդեոն մենակ նայելով չի դժվար չի մի հատ լայքում եք մի հատ ինչ-որ կոմենտ եք գրում լավ տենանք առանցիռավանին ինչա տա VR box-ի ինչ եմ անում PUBG խոսքի հեռախոսս վեկալել եմ մտնում եմ PUBG խաղամ պերսոնաժից աշկերին VR box եմ դնելու որ ինքը 3D խաղա չեմ ժոգում Իհարկե ոչ, ուղղակի մի հատ տուֆտա սկինա, որ ակնոցների բաժնում կավելանա կամ դիմակների սկի դաժե չգիտեմ որ բաժնում ավելանալու Լավ սենց ասեմ, օրինակ եթե այնց սարքածելներ այդ սկինը իրանից այնց բան ներկայացներ, որ այդ դներ պերսոնաժի աշկերին ու ինչ որ խաղ բացվեր, օրինակ PUBG-ի ներսում, էլ ինչ որ ջան, M416, արա դզեց Լավ ժողովուրդ մոռանում էինք նոր ինչ էի ասում Հա ես M416-ի գիժեմ կապ չունի ինչ սկինա Եթե այդ սկինը M416-ի վրա է այդ ինձ դուրա գալի Всё այդ ընթացքում մեր երբեն մի թեթևի մեջ առաջ գնաց դարավ մաքուր 30 Իսկ մենք ժողովուրդ փոխեցինք ակաունտը մտանք իմ լավ ընկերներից մեկի հրաչի ակաունտ որ էլի բացենք պրեմիում էլի մաքուր 30 հատ Լավ դե հերիքա բարես քելե գնանք պրեմիումները բացենք Նո ինվենտարին նայելով ինձ թվում է հասկացա որ մեր հրաչ ախպերը ինպես սիրում է кейսերը շատ հավաքի նոր լիքը բացի Իհարկե չգիտեմ ոնց զուգադիպեց բայց իրան եւս ունի 53 հատ պրեմիում кейս հավաքած
Եթե չեք մոռացել, հենց նոր իմը որ բացում էինք, իմն էլ էր 53 հատ հավաքած։ Բայց Իրանն էլ ենք, մենակ 30 հատը բացելու, մնացածը թողելու ենք հաջորդ պրեմիումի համար։ Լավ դե ժողս, հələ տենանք ինչա տալի։ Լողացողի կոստյումն ու հետաքրքիր է, այ ակնոցները համարյա սաղ սետը հավաքեց, մնում այն տրուբենետա ու վсё։ Պրինցիպի եթե տրուբենետա, դառնում որ մեր հրաչը Պոլնի սետը հավաքեց, ջրասույզի ու կարա PUBG-ում գլուխ գովա, որ ինքը ջրասույզ է։ Դե լավ դե PUBG կատակ եմ անում, հանկարծը տենց բան չանես, դու ուշը մեր հրաչը ջրասույզի Պոլնի սետը չունենա, բայց դու այդ տրուբի տեղը մի հատ խելքը գլխին նորմալ բան տաս։ Արա դե լավ չասի կոշիկ։ Ես ինչ այլի կոշիկի Ջան, կիլչատ գրանատ, այո Ժողս ով չգիտի, ասեմ, ես գրանատի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ դու երբ որ ես ատպրավից, երբ որ այդ գրանատը օգտագործելով ինչ-որ մարդ ես սպանում, կիլչատում քո անունը ուրիշ ձև է ցույց տալի։ Դե լավ, ոբշեմ շատ չխորանանք, բացենք հրաչի ակաունտի վերջի 10 հատ պրեմիում քեյսը, տենանք ես ինչ կտա, իսկ միջ ցույց կտա թե ինչ է տալիս, ուզում եմ հիշացնեմ, որ շատ կարևոր է ժողովուրդ ջան, ձեր բոլորի լայքերը, կոմենտները ու պատվիսկեքը, բոլորը պատվիսկա տվեք։ Արա լավ էլ ես տրուբեն տվեց վերջ։ Լավ, տենանք ինչ կտա։ Էս է էլի կոշիկ։ Ջան, այո, ժողս։ Հեչ կապ չունի, որ ես իմ ակաունտը չի ժողս։ Իմ մոտիկ ընկերոջ ակաունտն է ու ես իմ շահելուն հավասար ուրախ եմ, այսինքն եթե իմ ակաունտում որ տար ինչքան ուրախ կլինեի, այդ նույն չափ ուրախ եմ հենց հիմա իր համար։ Ու ինձ թվում է հրաչը ոչ միայն դեմ չի լինի, այլ նաև կողմ կլինի, որ ես այս բագին ուղակի փոխեմ այս նոր շահած մոտոյի հետ, որով մեր հրաչին հյուր գա, միանգամից տենա, որ մարդը կարգին մոտո ունի։ Իսկ մենք տեղափոխվեցինք Տիգրանի ակաունտ, ով նույնպես իմ ամենալավ ընկերներից մեկն է։ Համի զարմացեք, սեթը ես եմ նույնը դրել, տոշնի նույն գլուխը, նույն շոյերը ես եմ, ինա դու իմ ձեռով եմ տենց դրել, որ սիրուն լինի։ Ի տարբերություն ինձ ու հրաչի, մեր Տիգրան ախպերը քեսեր հա սիրում է հավաքել, բայց հնարավորին է շուտ նաև սիրում է այդ քեսերը ծախսել։ Դրա համար ունի ընդամենը 31 հատ պրեմիում, բայց մենք մեր այսօրվա ադաթը կպահենք, մենակ 30 հատ պրեմիում կբացենք, այն մի հատիկն է թող ինքը հետո որոշի, ուզում է թող բացի, չի ուզում թող չբացի ժող ջան։ Առաջի 10 հատը գնաց, տենանք ինչա տալի։ Դավայ պապ կսարմացրու։ Ու տալիս է սերեբրո կոշիկներ, արա լավ էլի, հիմարություն, գլխարկներ, շոր, արա ինչ տրուբա, այդ տրուբեն գիտես ինչ կանեմ, PUBG կվեք ալեմ կմացնեմ, հալա մնացածը պարզա, ոբշեմ գնացինք։ Լավ դե ժողս ասացից ես մի զարմացեք, այդ պրեմիում քեյս հավաքելը հեշտ բան չի, սաղատե գիտեք, ու որ հավաքում ես հետո 10 հատից տալիս է մի հատ ոչխարություն, ասենք նորմալ չէ էդի էլի։ Լավ ժողս, առաջի 10 հատն ենք բացել է 20 հատ կա, տենանք ինչ կտա այս մի 10 հատը ու տալիս է VR box, որի մասին դուք գիտեք իմ կարծիքը, ինձ էլ էր տվել ես ինչ որ դատե բայո, ոչ մի նորմալ բան, գարանտիրվնից այս շորն է հանում, որը ես իմ ինչ երեմելի շոր չի, հույս ունենանք, որ իմինի պես գոնե վերջի 10 հատում գարանտիայի տակ կգտնվի մի հատ նորմալ բան, որովհետև այս 20 հատը ինձ թվում է, նո ամենայն դեպս իմ համար ոչ մի նորմալ բան չտվեց, ճանաչելով տիկոին ես գիտեմ, որ հաստատ իրան է չի գոհացնելու, դե ինչ ասեմ, մատներս խաչած սպասենք վերջի 10 հատին, տենանք ինչ կտա, գլխարկ կոշիկ, շոր որ կար, սերեբրո 4 հատ, այս շորը որ 3-ից է տվեց ու գարանտիայի տակ տալիս է ջինսից կասկա։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ ռազրաբոտչիկները մարմանի որ մասով են մտածել, որ ջինսից կասկա են սարքել։ Լավ, ինչ ասեմ, այս անգամ բախտը չբերեց մեր Տիգրանի, նորմալ բան չհանեց։ Լավ, դե չենք ընկճվում ժողս, բոլորիս կյանքում է եղել, որ ասենք տենց հավաքել ենք լիքը քեյս ու ոչ մի նորմալ բան չի տվել։ Ստեղ սա ռանդոմ է, մարդ կա օրինակ կլասիկ քեյսի վրա օրինակ բերեմ, 200 հատ բացում է լեդնիկ չի հանում, մարդ էլ կա ընդամենը մի հատիկ բացում է ու լեդնիկ է հանում։ Так что ժողս, էսի ուղղակի խաղը սրա վրա ոչ ջոյնանել է պետք, ոչ սրանից տխրել է պետք, ոչ էլ չափից շատ ուրախանալ է պետք։ Հիշեք, որ ամեն ինչ չափի մեջ է պետք անել։ Այսօր այսքանը, կհանդիպենք, երբ որ կհանդիպենք։